Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողները, այսօր մեր տաղավարում հյուրում կալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական կազմակերպության ղեկավար Հայկ Մամիջանյանին, բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերությունների համար։ Հանրաքվեի քարոզարշավն արդեն մեկնարկել է, ինչպես կգնահատեք ԱՅՈ ճակատի աշխատանքները, չնայած դեռ նոր է մեկնարկել քարոզարշավը, կկարողանեն այս ընթացքում մարդկանց ավելի լայն շրջանակների համոզել, որ ԱՅՈ պետք է գնալ և քվեարկել ԱՅՈ։ Տեսեք, նախ քարոզարշավը շատ ավելի վաղ էր մեկնարկել, շատ ավելի վաղ քան թույլատրել էր ԱՅՈ, այսօր առաջի օրն է պաշտոնական քարոզարշավը, բայց հստակ նկատելի էր, որ ողջ Փաշինյանական կարոզչական մեքենան աշխատում էր սկսած նշանակման պահից, այն պահից սկսած, երբ որ պարոն Սարգսյանը ստորագրեց որոշումը։ Նախ պետք է հասկանալ այն փաստը, որ այստեղ համոզել կամ չհամոզելու խնդիր չկա, այստեղ կա մի շատ պարզ պայմանություն. արդյոք յուրաքանչյուր Հայաստանի պետության քաղաքացի համաձայնա դառնա հանցագից հակասահմանադրական գործընթացին, թե ոչ։ Եթե մի քիչ ավելի պարզ ասեմ ու չխորանամ պատրանքային սահմանադրական ճգնաժամի մեջ, որ իրականում գոյություն ունի միայն Նիկոլ Փաշինյանի և Վահեգ Գրիգորյանի ուղեղում և իր թեմակիցների, ես ուզում եմ հարցնել, արդյոք կա գոնե մի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով սրտանց հավատում է, որ այդ արդեն կատակ դարձած ներդրումներ չեն լինելու, սկսվելու է հանրական դատարանի հետ կապված իրենց պատկերացումներով լուծումից հետո։ Պարոն Մամիջանյան, այսօր դեռ չնայած որ ասում են իշխանություն, ես երկար կարող եմ շարք շարունակել, այո, վարկանիշի իջել է, ամեն դեպքում դեռ կան մարդիկ, ովքեր հավատում են Նիկոլ Փաշինյանին, և հնարավոր է, որ չհասկանան էլ գուցե իմաստ այդ հանրաքվեի, ուղղակի գնան և քվեարկեն այո, որովհետև այդպես ասում են Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը Զարաթուստրանցի, իրան չնույնականացնենք, ես ավելի շատ ավելի այլ կարծիք եմ իմ համակարգացների մասին։ Ես համարում եմ, որ այո, էյֆորիկ շրջանում միջնապողությունից հետո, ցույցերից հետո կարելի էր գնալ էյֆորիկ ընտրության, բայց այսօր ավելի ու ավելի շատ մարդիկ Նիկոլ Փաշինյանին հարցեր են տալիս, հարցնում են, եղբայր, այդ ո՞նց եղավ, որ պաշտպանության նախարարության բյուջեն կրճատեցիր ընթացիկ տարում, եղբայր, այդ ո՞նց եղավ, որ դու մեզ խոստանում էիր բարձրացնել մեր աշխատավարձերը, մեր աշխատավարձերը բարձրացրեցիր 3000 դրամով, քո աշխատակիցների, քո նախարարների աշխատավարձները գաղտնի բարձր կրկնապատկեցիր, իսկ մեր աշխատավարձները 3000 դրամը օրը 1 հերեսով էիր տալի մեզ։ Կամ ես վստահ եմ, որ շատ ու շատ մարդիկ կլինեն, որ կասեն, պարոն Փաշինյան, այդ որ անդադար ասում եք սահմանադրական դատարանի դատավորները մասնակցել են ընտրությունների և այլն, բայց ո՞նց է ստացվել, որ գործող սահմանադրական դատարանի դատավորներից ընդամենը 2-ն են, որ մասնակցել են ձեր նշած բոլոր ընտրական վեճերի լուծման, իսկ անձամբ Հրայր Թովմասյանը երբեք չի մասնակցել ընտրական վեճի հետ կապված որևէ դատավարություն, երբեք, այդ մարդը երբեք չի մասնակցել։ Կամ մեր համակարգացիները կարող են պարզապես նայել, թե ոնց էր ընտրվում Նիկոլ Փաշինյանի սրտի դատավոր Վահեգ Գրիգորյանը, երբ 2 անգամ, դա դասական, քաղաքական, նույնիսկ քաղաքական չէ, ուղղակի զորբայություն, այնքան անգամ մերժել, ընդ որում մերժել բացարձակ ապակահական մասնագետների, իրավունքի մասնագետների, որոնցից մեկը մեծ ճանաչում ունի մի շարք երկրներում, Գերմանիայում, մյուսը Հայաստանում շատ լավ ճանաչված ակադեմիական հանրույթում իրավունքի մասնագետ է, և հասցնել նրան, որ ես կարծում եմ, որ նախագահ Արմեն Սարգսյանը պատրաստ էր էլի առաջադրել նոր մարդկանց, պարզապես ոչ մեկ իրավական ցային ենթադրությունն է, իրավական հանրույթից արդեն հասկացել է, որ զորբայության դեմ համառությամբ կամ օրենքներով գնալը անիմաստ է։ Ես վստահ եմ, որ մեր քաղաքացիները այս բոլոր հարցերը տալու են և ստանալու են դրանց պատասխանները։ Այսօր այդ էյֆորիկ շրջանը արդեն անցել է և բարձրացնում են այդ հարցերը։ Շատ ու շատ, շատ ու շատ մարդիկ Նիկոլ Փաշինյանի աջակիցներից, ես ամեն օր իմ գրասենյակում, կուսակցության իմ Facebook-յան էջում ստանում եմ նամակներ, որոնց բովանդակությունը կարելի ասել, եղբայր, դու ճիշտ ես։ Ու խնդրում եմ հստակեցնել, մարդիկ չեն ասում, մենք իզուր դուրս եկանք փողոց, կամ մենք իզուր նպաստեցինք իշխանապողությանը, չէ։ Մարդկանց մեծ մասը ասում է, մենք ես գոհ եմ ինչ որ արել եմ, բայց այն ինչ որ անում է այն մարդիկ, ում ես ձայն եմ տվել անցյալ տարի արտահերթ ընտրություն, նախանցյալ տարի արտահերթ ընտրություններին, դա պարզապես կլաունադայի ժանրից է։ Ասենք դուք մի լավ ասույթ կա, կարող ես ժողովրդի մի մասը խաբել հավերժ, կարող ես ամբողջ ժողովրդին խաբել
որոշ ժամանակ, բայց հավերժ ամբողջ ժողովրդին խაფել անանալ։ Ես չեմ պատկանում այն մարդկանց թվին, որ համարում է, որ պարոն Փաշինյանի վարկանիշը այս պահին շատ ցածր է եւ այլն եւ այլն, բայց ես մի տվյալ կարող եմ ելնել սոցիոլոգիական հարցումների։ Այս պահի դրությամբ սոցիոլոգիական հարցումներ իրականացնող կազմակերպությունները փաստում են հետեւյալը. Rejection rate-ը, այսինքն եթե մարդը հրաժարվում է պատասխանել հարցին, առանց ոչ մի հարցի չի պատասխանում։ 40-ից 60%-ը նայած որ հարցման երբ անցկացվել հարցում։ Դա եկեք իրար հետ տրամաբանենք։ Եթե մարդը քաղաքական տեսանկյունից իշխող թիմի կողմնակից է, ինչի՞ պետք է հրաժարվի պատասխանել հարցումներին, հա։ Այսինքն առնվազն այդտեղ նստած են մարդիկ, որոնք դժգոհ են։ Պարոն Մնջանյան, հանրապետական կուսակցությունը լինելով այսպես սուր ընդդիմախոս, թեկուզ արտախորհրդարանական այսօրվա իշխանությունների, ինչու չստանձնեց ոչի ճակատի պարտականությունները։ Դեսեք, ստանձնել ոչի ճակատի պարտականությունները այս պարագայում, հանրապետական կուսակցության պարագայում, կլիներ դառնալ հանցագից։ Դու չես կարող ի սկզբանե հակաիրավական, հակասահմանադրական հարցին պատասխանել այո կամ ոչ։ Ես ես օրինակը միշտ բերում եմ։ Հիմա եթե ես ձեզ հարցնեմ, դուք դադարել եք ամեն օր առավոտյան մի շիշ կոնյակ խմել, այստեղ այո կամ ոչ պատասխանել հնարավոր չի, երկու դեպքում էլ ծուղակ է։ Հիմա նույն պատմությունն է, մենք ունենք հակասահմանադրական գործընթաց։ Մենք ունենք, դա պետք է լինի, հանրակրվեն պետք է լինի։ Ես խորապես վստահ եմ, որ շատ ու շատ մարդիկ կհասկանան, որ պարոն Փաշինյանը ոչի տեսքով կամ բոյկոտի տեսքով պետք է հասկանա, որ իր քմահաճույքների, իսկ սա արդեն բառից բուն իմաստով քմահաճույքը, որ իտակ որևէ իրավական, տրամաբանական, որևէ դրդապատճառ չկա, կամ միայն անձնական քենախնդրության, անձնական քմահաճույքի, եւ ես ինչ ուզեմ ես երկրում պիտի լինի, կիսա միապետական, չնայած արդեն կիսա չի, արդեն ուղղակի միապետական մոտեցումները։ Ես կարծում եմ, որ Հայաստանի պետության յուրաքանչյուր քաղաքացին դրա պատասխանը տալու է։ Պարոն Մամիջանյան, կարելի է ասել, որ այս հանրաքվեն ոչ այնքան դնելու է սահմանադրական փոփոխությունների հարցը, որքան Նիկոլ Փաշինյանի իշխանության գլուխ լինել չլինելու հարցը։ Երկակի կարելի է անցնել։ Միայն այն փաստը, եկեք իրար հետ փորձենք տրամաբանել, հա։ Մենք ունեինք սկզբնական մեկ տարբերակ, որը մտել էր ազգային ժողով, որի տակ ստորագրել էին 37, եթե չեմ սխալվում, պատկերը։ Ինչա տեղի ունենում հաջորդիվ։ Ինչ որ աբսուրդային տեխնիկական պատճառաբանումով այդ օրինագիծը հանվում է։ Համահեղինակների ցանկում ավելացվում են մարդիկ, որոնք պիտի միանշանակ դարձնեն դա, այսինքն ազգակցականները, ազգակցական կապ ունեցողները, պարոն։ Դե մինչ այդ մեղադրիչն Հակոբյան եւ այն եւ այն։ Հա, այսինքն արդեն կարող ենք ենթադրել, որ ֆրակցիան այդքան էլ կառավարելի չի պարոն Փաշինյանի կողմից։ Հետո տեղի ունենում առազրակ չլսված ինչ որ հասկացում։ Պարոն Փաշինյանը գալիս է ազգային ժողով, որպես ինքը փայտը ձեռքին, չնայած մեր ազգային ժողովի պատգամավորը տեղին կլինի մանկապարտեզի օրինակը, կանոնը ձեռքին, հետևի որ հանգարց ոչին թաթիկները չսխմեն ու հարվածի, եթե հանգարց ոչին սխմելու լինեն։ Դե եթե այդ մարդը իր ֆրակցիայի ներսում այսպիսի դրակոնյան միջոցներով պիտի հաստատի կարգ ու կանոն, թե ինչքանով է ինքը հանրակրվեի տեսանկյունից, եկեք հասկանանք այսպես, ես չգիտեմ ինքը ուզում է հասկանալ իր կոմունակիցների թիվը, թե ոչ, դա պատասխան այդքան էլ չի լինելու, հա, որտեղ լինելու են բազմաթիվ մարդիկ, որոնք բոյկոտելու են այս գործընթացը, մեկ, և երկրորդ, միևնույն ժամանակ իրանք նախաձեռնել են սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով, որտեղ հավաքված են շատ ավելի գրագետ և խելացի մարդիկ, քան Արփինե Հովանեսյանը, չստացվեց, հա, Տիկին Հովանեսյանի մոտ ընդգրվել է հանձնաժողով, որ աբսուրդի ժանրից է, և Փաստորեն մենք տարվա մեջ մի հատ ենք ունենալու համապետական ընտրական process։ Ախր այդ սահմանադրությունը պարոն Սիմոնյանը երևի օրներ կհանգիստ է թողել, հիմա Փաշինյանին համոզելն է, որ սահմանադրությունն է պետք ամիսը մեկ փոխել։ Դա աբսուրդ է։ Սահմանադրությունը կապ չունի, թե պետ մեր գործող սահմանադրությունը բարձրագույն եւ լավագույն գնահատականներին առանձնացել միջազգային կառույցների կողմից, բայց տրանզիտի փուլում գտնվող երկրների համար 10-ից 15 տարի է ցիկլը սահմանադրության փոփոխությունների, եւ դա պայմանավորված է նրանով, որ դու պիտի աշխատես այդ սահմանադրությամբ, զգաս խութերը, ցանկացած սահմանադրություն ունի ինչ-որ խնդիրներ, բայց հնարավոր չէ այս երկու տարվա ընթացքում դրանք հայտնաբերել։ Դա էի ուզում հարցնել, ամեն դեպքում մեր սահմանադրությունը չուներ խնդիրներ, որոնք թեկուզ այս 2-3 տարվա ընթացքում նկատելի դարձան։ Ես ցավոք սրտի ոչ իրավագետ եմ, ոչ իրավաբան եմ, ոչ էլ առավել եւս նեղ մասնագիտացված սահմանադրագետ, բայց կարող եմ հստակ ասել, որ ցանկացած մեխանիզմ,
փաստաթուղթ ունի իր թերությունները եւ դրանք կարելի է վերհանել միայն մեկ տարբերակով այն աշխատացնելով ամբողջական մեր համանրությունը ուժի մեջ մեջա մտել 1 ու 8 տարի առաջ դել 2 տարին չի լրացել այդ ինչ հանճարներ են հավաքված իրավունքի իմ քելի թիմում որ իրանք հասցրեցին այս մեկ կեստ առնտասկուն խութերը հասկանան չէ խոսքը գնում է ընդհանրը իրենց համաձայնեցնելու իրենց ենթարկեցնելու սահմանադրություն։ Առասարակ սահմանադրություն բառը սահմանից է գրանում եւ իմ իմացած միակ լեզուն է որտեղ ոչ թե կոնստիտուցիա է, այլ սահմանադրություն, սահման եւ այն պետք է սահմանափակի իշխանությունների գործունեությունը, այլ ոչ թե դրա գործիքը դառնա։ Եթե դատավորները ընդունեն ինչպես իշխանության ներկայացուցիչներն են ասում այդ հնարավորությունից եւ գնային վաղ կենսաթոշակի, կհասնենք սահմանադրական փոփոխությունների հանրաքվեին։ Եթե առհասարակ շատ դժվար ռացիոնալության եւ տրամաբանության դաշտում պրոգնոզանել թե ինչով են ինչ որոշումներ են կայացնելու մեր գործող քաղաքական էլիտան, բայց ինքնին հարցը իմ կարծիքով անընդունելի է, որովհետեւ սահմանադրական դատարանում հավաքված են մարդիկ, որոնք չեն պայքարում, իրենք ամենօրյա աշխատանքի են գնում։ Ես իրենց շատ հստակ համեմատում եմ այն մարդկանց հետ, ում ես տեսնում էի 2018-ի ապրիլին։ Մարդիկ, ովքեր որևէ քաղաքական ուղղվածություն չունեն եւ պարզապես քանի որ տրանսպորտը չկար, փողոցները փակ էին, պարզապես ոտքով գնում էին աշխատանքի։ Հիմա այս մարդիկ ճակերտների մեջ փողոցները փակ են, իրենց դեմ ապելության քարոզարշավ է սկսած, բայց իրենք չեն հակադարձում, իրենք պարզապես իրենց աշխատանքն են անում։ Ես չեմ հավատում, որ այդ մարդկանց մեջ կգտնվի մեկը, ով կհամաձայնվի կաշառքի։ Պարոն Ամջանյան, ամեն դեպքում ոչի ճակատ մենք արդեն ունենք իրավաբաններից ստեղծված խումբը, իրենք ասում են, որ հակակշիռ ստեղծելու համար այն մարդիկ, ովքեր որ դեմ են ԱՅՈ-ին իրենց հարթակ տրամադրելու համար, ինչպես կգնահատեք նրանց աշխատանքը։ Ես խորապես հարգում եմ այդտեղ հավաքված բոլոր մարդկանց որպես մասնագետ, շատերին հեռուստաեթերները եւ անձնական զրույցների ժամանակ խորհուրդ եմ հարցնում ոլորտային, վստահ եմ, որ իրենց կարողի, իրենք այդ ճանապարհն են ընտրել շարունակելու եւ մարդկանց քարոզելու, յուրաքանչյուրս անում ենք մեր աշխատանքը։ Միակ մտավախությունը սա, գիտեք, հարցրեք ցանկացած արցախյան հերոսամարտի մասնակցի, ցանկացած, ոնդ որում ինչքան բարձր, այդքան ավելի լավ, մի կողմ դնելով եւ անքննելի համարելով մեր հայրերի եւ ավակ եղբայրների քաջագործությունները արցախյան հերոսամարտի ժամանակ։ Մենք նաեւ օգտվել ենք այն փաստից, որ Ադրբեջանում այդ ժամանակ շատ խորը ճգնաժամ էր եւ շատ խորը պարակտում էր քաղաքական տեսանկյունից, հա, որ ասավ միջև տարբեր նախկաների փոփոխություններ եւ այլն եւ այլն։ Ես շատ ուզում եմ, որպեսզի այն ապելության քարոզը, որի վրա կառուցված է Նիկոլ Փաշինյանի իմպերիան, նորից խոդիչ տան, գոնե այդ մարդկանց նկատմամբ։ Լավ, մենք արդեն համակերպվել ենք, մենք հանրապետականներս, որ մեր ուրվականը Նիկոլ Փաշինյանին եւ իր թիմակիցներին հանգիստ չի տալիս։ Իսկ այլ կերպ ասած, ուղղակի աշխատել չեն կարողանում, որոշ դեպքերում մեզ են փորձում ողումներ անել։ Բայց այս մարդիկ քաղաքական որևէ ճամբարի չեն հարում, իրենք մասնագետներ են։ Բայց մի քանի օրից ես վստահ եմ, մենք կտեսնենք ֆեյքագրողներից ինչև իրենց մասնագիտական, մարդկային, գիտեմ, արտահամուսնական որևէ կոմպրոմատներ են գնալու, որպեսզի այդ մարդկանց դեմ պայքարեն այն միակ ձևով, որով Փաշինյանի թիմը կարողանում է պայքարել, անձնավորված ապելության ձևով։ Այսինքն փաստարկային բանավեճ երբեք չի լինելու, երբեք չի գալու որևէ մեկը Փաշինյանի թիմից եւ փաստարկված բանավիճի ձեր նշած ոչի ճակատի ներկայացուցիչների հետ։ Ընդհանրապես գնալու է, դուք թալանչիներից եք, դուք լափամանից եք օգտվում եւ այլն եւ այլն։ Դե, պատկում է շատ դժվար է մարդուն համոզել որևէ բան, եթե ինքը գումար է ստանում դա չհասկանալու համար։ Եթե հանրաքվեն իրականանա, հաջողությամբ ավարտվի եւ ապրիլի 5-ին մենք ունենանք հաջողված հանրաքվե, արդեն հասարակության ներկայացուցիչները, մեր ժողովուրդը ապրիլի 6-ին ինչպիսի Հայաստանում է արթնանալու եւ ինչ գործողություններ են դրան արդեն հետևելու։ Իքիրար այդ հաշվենք։ Գործադիր իշխանությունը պարոն Փաշինյանը ստացավ օրենսդիրը գրեթե շանտաժով հոկտեմբերի 2-ի եւ հետագա ընտրությունների ստացավ դատական։ Եթե այդպես շարունակվի, ապա ինքը կբռնագրավի նաև
դատական իշխանությունը, հաջորդը կամ շարունակվելու են ոտնձգությունները, այսպես կոչված 4-րդ իշխանության, այսինքն ծեր նկատմամբ, չգիտեմ, թերթեր կփակվեն, ալիքներ կփակվեն, հետո ինչ որ պահից սկսած Պարոն Փաշինյանը կորոշի, որ ինքը նաև պետք է հոգևոր իշխանությունը գրավի Հայաստանում, կգնա կնստի էջ միացնում, միատել որպես նստավայր, եւ այսպես շարունակ, այնքան ժամանակ, մինչև այն քաղաքացիները, ոնց ես ուզում եմ հիշեցնել, որ հենց իրենց մի քանի ամիս առաջ Պարոն Փաշինյանի կողմնակից անվանում էր Պողոս, մենք չենք անվանում, ինքն է անվանում, ու ասում էր, որ Պողոսը իրավունք չունի որոշում կայացնել, բայց հիմա Պողոսը մեր ախպերն է, ինչպես ասում է Պարոն Փաշինյանը ժամանակին Սամվել Ալեքսյանի մասին, եւ հենց իրենից է կախված։ Ես չեմ համարում երբեք Պողոս որևէ Հայաստանի հայրապետության քաղաքացի, իրանք իմ համար բարձրագույն արժեքն է, բայց խնդրում եմ, որ իրանք էլ ֆիքսեն, որ ապրիլի 6-ից սկսած, երբ որ արդեն այդքան էլ պետք չլինի իրենցից որոշում կայացնել, էլի Պարոն Թունյանը իրենց վերաբերվելու է որպես Պողոս։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հասարակությանը պարակտեց երկու մասերի։ Միայն սևերի ու սպիտակների մասին չէ խոսքը։ Ընդհանուր հասարակության, երբ մարդիկ իրար հասկանում, իհարկե իր իշխանությունը պարակտեց, որովհետև ստերի վրա, անհիմն ստերի վրա, դե ուր են այդ միլիոնները թալանվածը։ Ինձ ճիշտ հասկացեք, ով թալանել է բոլոր գանձագողերը ոչ քաղաքական նպատակներով։ Ոչ քաղաքական, ոչ թե որ շինծ ու ինչ-որ գործ հորինեն, տանեն մարդուն փակել, այլ ռեալ, եթե կա փաստեր, խնդրեմ, թող գանձագողները պատասխանատվություն կրեն դրա համար, բայց ամբողջ քարոզարշավը, քարոզարշավը չէ, քաղաքական կարիերան Պարոն Փաշինյանի, մինչև քաղաքականն էլ, նույնիսկ լրագրողական կարիերան էլ, թե պտինքը բավական լավ գրիչ ունի, այդ գրիչ ինչ վտանգավոր բան ասեցի, կառուցված էր ատելության սերմանման վրա եւ պարակտման վրա։ Ուղղակի այն ժամանակ ինքը ուներ ընդամենը մի գործիք իր հայկական ժամանակը, իսկ հիմա ինքը ունի ողջ պետական ապարատը իր ողջ քարոզչական մեխանիզմներով, շնորհակալություն։ Նեգեք իրար հետ հասկանանք, ինչքանով է դա օգտավետ ժողովրդի համար, ինչ վտանգներ ունի եւ ինչքանով ազնիվ Պարոն Փաշինյանը, որովհետեւ նույն օլիգարխները դարձան սեփականատեր, մենք ոնց որ թե ում նշանակել էինք, այդ նույն պարլամենտը նշանակելը Դավթյանին, նախորդ դատախազ եւ Թովմասյանին, բայց Թովմասյանը պոպուշ չի, իսկ Դավթյանը պոպուշ է, այսինքն նույնիսկ ատելության սերմանման մեջ, նույնիսկ իր այդ մղումների մեջ Պարոն Փաշինյանը միջև վերջ անկեղծ չի, ես չեմ ասում թե ինչ բազմաթիվ օրինակներ կան քաղաքացիության, դե ասում են որ այն մարդիկ, որոնց թեկուս նախկիններն էին նշանակել, իրենք կեսից մի անգամից հասկացան, որ կողմը պետք է գնան, հրաշալի ձևակերպումը տվել պատգամավոր Հայկ Գևորգյանը, Արտուր Դավթյանը եւ ու մասին ինքը խոսում, հա, եւ Տիգրան Մուկուչյանը ընդունել են խաղի կանոնը, խաղի կանոն գոյություն չունի, այդ մարդկանց բարձրաստիճան պաշտոնյաների խաղի կանոնները գրված են օրենքների մեջ, թե Դավթյանի, թե Մուկուչյանի, թե Հայր Թոմասյանի, ընդունում Թոմասյանի խաղի կանոնները գրված են մայր օրենքում, հիմա այդ ոնց ստացվեց, որ այն մարդիկ խաղի կանոնը ընդունեցին, որ այս մարդը ոչ, հնդիրականում են ընդհանրը նրանում, որ Պարոն Փաշինյանին պետք են գրպանային պաշտոնյաներ։ Պարոն Ամիջանյան, մենք բացի սահմանադրական փոփոխությունների հարաքվեի վերաբերյալ խնդրից, վերջին շրջանում նաև օրակարգային է դարձել, ավելի շատ միշտ այն օրակարգային եղել, վերջին շրջանում շատ ավելի այսպես բուրըն քննադատությունների է արժանանում բանակցությունների թեման, ես կխնդրեմ մասնավորապես անդրադառնաք երկու օր առաջ տեղի ունեցած Փաշինյան-Ալիև հանդիպմանը, հետաքրքիր է, որ այս հանդիպման հետ կապված շատ տարբեր էին, կամ մարդկաց մի խմբին բացարձակ ոգևորել էր Փաշինյանի պատասխանները եւ պահվածքը, իսկ մյուս խմբին լրիվ հիասթափեցրել էր, դուք ինչ զգացիք եւ դիտում էիք այդ հանդիպումը? Հանդիպումը դիտելուց հետո ես երկար ժամանակ Facebook-ին գրառում էի, գրում ու ջնջում։ Հասկանում եք, եթե դուք խոսում եք Լեռնային Ղարաբաղի Արցախի նախնդրի մասին, դու միշտ հիշեք, որ բացի լոկալ լսարանից նաև հակառակորդ պետությունը, հա, այսպես անվանենք, հարևան պետությունն է կարդում դա, մեկ, եւ երկրորդ, ես վստահ եմ, որ Պարոն Փաշինյանը դա չի հասկանում, ոչ էլ իր թիմակիցներն են դա ունակ հասկանալու համար, բայց օտար թշնամու առջև, օտարածին վտանգների առջև մենք միահամուռ ենք։ Պարզապես խնդիրը այն է, թե մենք երբ իր կողքը
կանգնելու անհետաձգելի կարիք կունենանք։ Մենք փորձում ենք խորհուրդներով հրապարակային իրեն ուղղորդել այնպես, որպեսզի այդպիսի ծայրահեղ իր կողքը կանգնելու առիթ չառաջանա։ Հիմա եթե խոսել Մյունխենյան հանդիպման մասին, իմ համար ֆորմատը անընկալելի էր։ Ինչ էր տալու դա Հայաստանի։ Հա, շոու էր։ Բայց Հայաստանին ինչ էր տալու։ Ես ոչ մի կերպ այդպես էլ չլսեցի հստակ։ Չէ, այստեղ ոչ թե շոու էր որևէ մեկին, որևէ մեկի բանի համար, այլ լուրջ ամբողջ ֆորմատը որևէ բան չէր կարող ենթադրել, որևէ արդյունք չէր կարող ունենալ։ Առհասարակ շատ կործանարար է, երբ որ դու օտար ամբիոններից խոսում ես ներքին լսարանի համար։ Դա որևէ օգուտ չի տալիս հակամարտությանը երբեք։ Որևէ կերպ չհերկվեց ոչ փուլայինի փաստը Ալիևի առաջ քաշած, ոչ շատ ու շատ այլ փաստարկներ, որոնց հերքումները շատ մակերես էին, սային էին, շատ պարզ կարելի էր դրանց անդրադարձնել։ Մեկ, երկրորդ, ես այդպես էլ չստացա եւ վերջապես մի օր պիտի ստանանք, թե որոնք են պարոն Փաշինյանի մոտեցումները։ Այն ինչ որ ինքը անվանեց Մյունխենյան սկզբունքներ, դա կներեք էլի կենացների հավաքածու էր։ Եվ նույնիսկ այդ կենացների դրամաբանության մեջ լավ կլիներ, որ մենք վերջապես պարոն Փաշինյանից լսեինք, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Լավ կլներ, որ դա լսեինք։ Խնդրում եմ ինձ ճիշտ հասկանալ, ես չեմ կասկածում այդ մարդու հերենասիրության վրա։ Ես շատ կասկածում եմ իր պրոֆեսիոնալիզմի վրա, գոնե այս հարցում։ Իսկ չիմանալ ամոթ չի, չհարցնել ու չսովորել նա։ Տապալված հանդիպում էր դա, բաց հանդիպում, որտեղ վերաբերվում էր։ Ես չէի ուզենա երբևէ իմ երկրի հիմնական բանակցողի գործողությունները հրապարակային անվանել տապալված։ Ես այդպիսի որակում չեմ անելու, մի կողմ դնելով, թե ինչ եմ մտածում իրականում։ Ինչու այսօր Փաշինյան, ինչպես դուք եք ասում, չի առաջ քաշում այն կետերը, որոնք մեզ անհրաժեշտ են, որովհետև ցանկություն չկա, ինֆորմացիայի պակաս կա, խորհրդատվության պակաս կա, որովհետև այս հարցում պետք են խորհրդատվություն։ Բոլոր նախորդիվ նշվածները, որովհետև պարոն Փաշինյան ասում է, որ առաջի 2-3 հանդիպումները տեղեկանում էր բանակցությունների պատմությունից, այդ մարդ չկար մեր երկրում բանակցությունների պատմությունից տեղեկանալու, դե Ալիևից տեղեկանային։ Կամեք Արցախյան հիմնախնդիրը լայվով լուծվող հարց չի։ Այդ ինքը որ փափագումա դիմի ադրբեջանական ժողովրդին, երևի ինքը մտածումա որ ոնց որ ինքը իրան այստեղ մեսիա հռչակել, ընդեղ էլ արդենց չի անցնելու։ Հիմնախնդրի լուծումը ընդունելի լինի բոլոր 3 կողմերի կողմից, այդ հիմնախնդրի իրական լուծումը անընդունելի է լինելու բոլոր 3 կողմերի համար իրականում։ Ինչու այս թեզը առաջ քաշվեց Փաշինյանի կողմից Պարոն Ալիջանյանին։ Որովհետև դասագրքային պոպուլիստ է, բացատրում եմ, այդ լուծումը, հա, եկեք տրամաբանենք, ենթադրելու է, որ բոլոր 3 կողմերը ինչ որ բաների հետ համաձայն չեն լինելու, այսինքն երջանիկ չեն լինելու այդ լուծման հետ կապված։ Այդ մեկ։ Երկրորդ, իր անզգուշությունը կապված Ղարաբաղի վերադարձին բանակցային սեղանի բերեց նրան, որ հիմա մենք ունենում ենք ակտիվացում այսպես կոչված գույություն ունեցող ադրբեջանական համայնք հասկացության։ Հոյակապ է, որ եթե Ղարաբաղի գործող իշխանությունները վերադառնան բանակցային, ոչ թե վերադառնան, այլ գան բանակցային սեղանին, բայց հասկանում ենք, չէ՞, որ դա շատ բարդ է իրականացնել եւ դրա գինը լինելու է եւս մեկ ստի օրինականացումը, որ այն կողմից էլ ադրբեջանական այսպես կոչված համայնքա գալու եւ չի կարող ադրբեջանական համայնքի ներկայությունը նստել նույն հավասարազոր պայմաններում, ինչով նստելու է Արցախի հանրապետության իշխանությունները, դրանք նույն կարգավիճակային խնդիրները չեն։ Կամ ախր ստիպված եմ ասել, շատ հարմար է, շատ հեշտ է ոչ իր շնորհքով, այսպես ձևակերպել, անվտանգ Ստեփանակերտում հանրահավաքի ժամանակ ասել Արցախ Հայաստանը եւ վերջ, ինչի համար հետո հետագայում պատասխաններ ստանալ Լավրովից եւ այլ միջազգային ատյաններից, որ դա փակուղային մոտեցում է։ Այդ մոտեցումը կարող է լինել յուրաքանչյուրի սրտում, բայց դա չի կարող բարձրաձայն լինել ղեկավարի կողմից։ Բայց դա ոնց ստացվեց, որ Մյունխենում այդ նույնը չասվեց։ Դե պոպուլիզմ։ Դե դա լարեք։ Հասկանում եք, չի կարելի փորձել Ռուսեն լավ բարքա նախրապը, այսինքն ասած հավեսի ինգած, հեվի ինչ որ մի կերպ փորձել, դե այս խնդիրն է, ասած լուծենք, հանենք արանքից,
ոնց համանրական դատարանը տենց նախրապում չկարողացան լուծել։ Տենց էլ սա ենց հավոքսատի ձախողում, բայց սրա համար պատասխանատվություն բոլորս ենք կրել։ Բանակում ինչպիսի իրավիճակ ունենք, այս տարվա սկզբին աննախադեպ թվով զոհեր և ոչ սահմանային կրակոցից, ինչ խնդիր կարող է լինել բանակում, որ մենք ունենք այս զոհերի թիվը։ Գիտեք, ես մի մոտեցում ունեմ, ես կրթական պատճառներով, որպես գիտության տեխնացու եմ ծառայել բանակում, և միշտ երկու բան եմ ասում, մեկ, ցանկացած երիտասարդ, անկախ ոչ կրթական ցենզից, ոչ իր հայացքներից, ոչ թե ինչ հաջողությունների հասնի, միայն իմ փաստով, որ ինքը բանակում ծառայել է առավելական ես, և երկրորդ, ես չեմ վաստակել ըն իրավունքը, որպեսզի խոսեմ բանակի մասին, աստված չանի ստիպված լինեմ վաստակել, աստված չանի, բանակը Հայաստանի Հանրապետության ամենակայացած կառույցներից մեկն է, այդպես ասենք ամենակարևորած կառույցը, և դրա թերությունների, դրա բարելավման համար աղոթում ենք և աշխատում ենք բոլորս։ Բանակի հետ կապված ես որևէ բանակապարակային չեմ ասի, ես վստահ եմ, որ բանակում կան պրոֆեսիոնալ սպաներ, որոնք այս խնդիրը վաղ թե ուշ կշտկեն, անկախ թե երևանյան քաղաքական էլիտան դրան կնպաստի թե կխանգարի։ Պարոն Ամիջանյան, եւ այսպես ամփոփելով, հաշվի առնելով եւ բանակցային գործընթացը եւ ներքաղաքական խնդիրները եւ հանրաքվեն, մեզ այս իրադարձությունները դեպի ուր են տանում։ Մեզ այս իրադարձությունները, եթե պարոն Փաշինյանի քաղաքական խորհրդականները, եթե այդպեսիկ դեռ մնացել են, եթե ինքը դեռ չի դարձել one man show, չնայած նկատել է, որ դարձել է, տանում են արտահերց ընտրությունների ազգային ժողովի։ Դա միակ լուծումն է։ Դրանից հետո, եթե այդ ընտրությունները նորմալ կազմակերպեն, վերջապես քաղաքական դիսկուրսը կտեղափոխվի հետ ազգային ժողով, որովհետև հիմա հիմնական քաղաքական դիսկուրսը ազգային ժողովից դուրս է։ Այսինքն մեզ նոր քաղաքական ուժ է պետք այս իրավիճակը։ Խնդիրը ոչ թե մեր քաղաքական նոր քաղաքական ուժն է, այլ խնդիրը այն է, որ երբ որ համանրական դատարանի հետ կապված, օրինակ ուրբաթուղորը 5-7-ի երևի, գուցե օրերը խառնեմ, համենայն դեպս, ընդունվում է, դրա հաջորդ օրը նույնականակ զանգեր ենք ստանում ես, և եկեք անկեղծ լինենք, հա, ես Հանրապետական Կուսակցության, եթե որոշես թե ում զանգել կոմենտի համար, առաջինի մեջ չեմ լինել, առաջի հնգյակի մեջ դժվար լինում, և պարհամենտական ուժերից մեծ մասի պատգավորները ինձ թվում տեղյակել չեն, որ տենց գործ ընթացը ընթանում են, լրագրողները իրենց չեն էլ հիշում, կամ քաղաքական դիսկուրսը, հակադարձումները, ողջ քաղաքական պոլեմիկան ընթանում է պարլամենտ և պարլամենտից դուրս, և ամենակարևորը, պարոն Փաշինյանը ոչ մեկին աշխարում չի կարողանա համոզի, որ ինքը ունի շատ տենց հակազդեցություն և զսպում և հակակշիռ պարլամենտով, որտև կասեն, եղբայր, դու չէիր ասում, այս երկրում չկա Պաշտոնյան, որ իմ ասած չի կարող անել, դու չես համանրական մեծամասնություն ունես պարլամենտում, դե ինչ խնդիր կա, միանձնյա, արի նստենք բանակցենք իրար հետ, տեսնենք ինչ ենք անում, շատ ու շատ հարցերով, և դրա համար պարոն Փաշինյանին պետք է որպես ինքն ունենա ռեալ զսպումներ և հակակշիռներ պարլամենտում, և վերջի վերջո պարլամենտը դա քաղաքական ամենաբարձր ամբիոնն է, և իրական քաղաքական բանավեճը պիտի գնա հենց այդ ամբիոնում, այլ ոչ թե հեռահար, մենք մի լրատվականներից, իրանք մյուս լրատվականներից, և մերժելով հրավերները գալ մեր հետ թեկուզ իրենց լրատվականներով բանավիճելու։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։